Շնորհակալություն, պարոն վարչապետ, Սահմանադրությունը փոխելու հետ կապված արդյոք իշխանությունը դիտարկում է ստորագրահավաքով դա կազմակերպել, եթե չեմ սխալվում 300 000 ստորագրության դեպքում կարելի է հարցը դնել հանրաքվեի, եւ դուք ընդդիմադիրների հետ կապված նշել էիք, որ փետրվար ամսին նշել էիք, որ ընտրություններից հետո նրանց էջը փակված է լինելու, քրեաօլիգարխիկ գնահատականն էիք տալիս, նախկին նախագահները քաղաքականությամբ չեն զբաղվում։ Փաստորեն սա էլ չկարողացաք, հա, անել, ինչպես կմեկնաբանեք։ Ո՞վ ասում չկարողացանք։ Ես թույլ տվեք պատասխանատու ասեմ, որ այդ էջը փակված է։ Սասունցի Դավիթ էպոսը հիշում եք, որ Սասունցի Դավիթ էպոսը հիշում եք, որ ասում է հələ մի հատ քեզ թափ տու։ Որ մի հատ իրենց թափ տան, մեծ կտոր ականջն է մնանում եւ արդեն մնացել է։ Սամվել Կարապետյանը երկրորդ ուժն է, Քոչարյանը խմբակցություն ունի, Գագիկ Ծառուկյանն էլ։ Ինչ անենք։ Բանի նման, ասենք, ցանկացած հանգուցյալ ունի տապանաքար։ Շնորհակալություն, Արմատ։